Վարորդների ենթակային վարչական պատասխանատվության, անընթերնելի կամ ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշով տրանսպորտային միջոց վարելու համար։ Համաձայն վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 132.5-րդ հոդվածի անընթերնելի կամ ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշով տրանսպորտային միջոցներ վարելն առաջացնում է տուգանքի նշանակում 10,000 դրամի չափով։ Անընթերնելի հաշվառման համարանիշը այն համարանիշը, որի թեկուս 1 նիշը, ցերեկը, պարզ եղանակին, գունաթափման կամ այլ պատճառներով անշարժ տրանսպորտային միջոցի վրա տեղադրված վիճակում տեսանելի չէ 40 մետր հեռավորությունից։